Հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, տպավորություն է, որ համավարակը վերջնականապես մեկուսացրել է ազգային ժողովը այն խնդիրներից, որոնք երում են դրսում, և ստեղծված իրականությունը այս պահի վկայում է, թե մենք որքան անհաղորդ ենք իրական այն կարիքներին ու խնդիրներին, որոնք այս պահին սպասում են դրսում. 697 վարակագիր է հայտարարված այսօր, և վիճակը չի թուլանում, ավելի լարվում է։ Այս իրավիճակը մենք գնահատել ենք որպես պատերազմ, և նա այն իսկապես պատերազմ է, որն ընդհանում է տեղեկատվական շատ կոնկրետ հարձակումներով, դիվերսիոն, ուղղակի թիրախավորված հարձակումներով։ Երեք և այսօր մենք լսում ենք, որ հիվանդանոցները գերբեռնված են, մաճակալների տեղ չկա։ Ես առաջարկում եմ, որպեսզի համայնքային սեփականության շենքերը, քաղաքապետարանները, մարզպետարանները և եթե անհրաժեշտ է ազգային ժողովը և մնացած բոլոր հաստատությունները, մենք տրամադրենք հիվանդանոցային կարիքի համար, որովհետև բժիշկները ցանկանում են օգնել հիվանդներին, և մենք պետք է ցույց տանք, որ ականջալուր ենք նրանց հորդորներին և պատրաստ ենք նրանց լսել։ Ծանր հիվանդներին մարդիկ ուղարկում են, ըստ ցուցումի ուղարկվում են այդ մարդիկ տներ։ Ես կարծում եմ, որ մենք այդ մարդկանց չպետք է թողնենք ծանր իրավիճակում իրենց տներում։ Հորդորում եմ դուրս գալ փողոց, այս արտահերտ նիստից հետո, գնալ օգնել բժիշկներին, գնալ օգնել ոստիկաններին, գնալ համուզել մեր քաղաքացիներին, որպեսզի դիմակ կրեն և ավելի ու ավելի հաղորդ լինել այն խնդիրներին, որոնք ժամ առաջ կարիք ունեն լուծումներին։ Նաև ակնկալում եմ, որ մենք հատուկ նիստի համար անհրաժեշտ նաև արդեն օրակարգ ունենք այստեղ լսելու ոստիկանապետին, առողջապահության նախարարին, նաև պարետին և լուծումներ գտնելու ստեղծված իրավիճակի համար։ Վահեմ Ֆիրդուսյան։